հարձակումը եւ նույն թեմայի շրջանակում ցեղասպանության ամերիկյան իրազեկումը ռեպի միջոցով ամերիկացի երգչի նախաձեռնությամբ աջակցել են տարբեր ազգերի ներկայացուցիչներ ինտերնետային դրամահավաքի միջոցով հանգանակություններով նկարահանվել է 1915-ի մասին պատմող տեսահոլովակը Marc 2Ray-ն ու իր թիմը ավարտին են հասցնում 1915 երգի տեսակլիպի նկարահանումները։ Այս դրվագում նրա հերոսը ցասման մեջ էր պատմության գրքերը կարդալուց հետո։ Մյուսում ամերիկահայուհին նկարահանվում է գաղտի ճանապարհի հայ կնոջ դերում։ A year that will live in infamy, countless people murdered. Երկն ավելի շուտ էին ձայնագրել տեսակլիպ նկարելու փող չկար, բայց Թուրեյը ինտերնետում դրամահավաք սկսեց ու սպասվածից էլ արագ լրացրեց պահանջող գումարը. Mostly it started off as Armenians, but it also grew to, you know, people who are non-Armenians. Սկզբում հիմնականում հայերն էին նվիրաբերում, բայց հետո նաև այլազգիները, հատկապես հրեաներից ու հույներից շատ հատկացումներ եղան։ Թուրեյը հունական, հայկական ու ֆրանսիական ծագում ունի։ 2015-ին որոշել էր երկրել ցեղասպանության թեմայով ու արեց հիմա նոր որոշում ունի I'm planning to go to Armenia Այս տարեվերջին գալիս եմ Հայաստան նախատեսում եմ երկան Էդվարդ Համբարձումյանի հետ թողարկել իմ երկի ռեմիքս տարբերակը իդեպ Համբարձումյանը երկիս մասին տեղեկացել է հանրային հեռուստաընկերության լրատվության շնորհիվ Տեսակլիպը պետք է պատրաստ լինի մինչև ապրիլ կարծում եմ Մարկը կատարելագործել է հիփ-հոփ ժանրը եւ ստացել նոր ժանրի երգ որը ես կանվանեի հիփ-հոփ գումարած ուղերձ 1915-ի ուղերձն է այլևս երբեքը բռնության դեմ ու հանուն արդարության մարկի ուղերձին արձագանքելով Վաշինգտոնահայերը կամավոր հիմունքով օգնում են նկարահանումներին Երկը շատ եմ լսել ու շատ եմ հավանել դրա համար շատ եմ ուզում իրան օգնեմ Աջ ձեռքիս նկարը տատիկիս լուսանկարն է իր տատի հետ որ արել են պատմական արաբկի քաղաքում ցեղասպանությունից մոտ 4 տարի առաջ Ձախ ձեռքիս նկարն արդեն Նյու Յորքում է, մոտ 10 տարի անց, ցեղասպանությունից փրկվելուց հետո։ Հայկ Արամ Նահապետյան, Օրակարգ, Վաշինգտոն։